հիմա վերադառնում եմ տուն ու անպայման ձայնային ռեժիսորին նկատողություն անեմ, ասեմ ես ինչա կատարվում, ու հենց մտածում եմ այդ մասին, հիշում ես ձայնային օպերատոր չունեմ, ձայնային օպերատոր չունեմ եւ իմ կարգավորումները անում եմ տղաս որդիս մեծը, հենց որոշում եմ իրեն բողոքեմ, ասեմ ես ինչա կատարվում, ինքին հիշեցնում եմ, որ ախր ինքը ամեն անգամ ես կարգավորումները տալիս է. Հա, բայց ես տեղից տեղ տեղափոխվելուց համբյուտերը վերցնում եմ, ես կամերաները վերցնում տեղափոխում եմ, որովհետև ամեն անգամ չի ոչ կարող նույն տեղից ձայնագրություն անել եւ մոռանում եմ կաբելների ճիշտ միացումները տալ, հա, եւ դրանից հետո նույնիսկ ասկավորումները տալ, այնպես որ մեղքը ամբողջովին իմն է, ինչքան որ մտածեցի գտնեմ մեկին մեղավոր, էլի ես դուրս եկա, ներողություն նորից այդ անհարմարությունների համար, հուսով եմ ես անգամ ձայնը նորմալ է գալիս, իմ ձայնը մի քիչ նստած, բայց նետող եղեք, ամբողջովին ես խոսում եմ ու ես ժամերին, երբ որ ես պատրաստում եմ ինչ-որ նոր բան տալ հաջորդ օրվա համար ձեզ, հիմնականում ձայն էներգիա մնացած չի լինում, հուսով եմ ազգուն է հիմա ավելի լավ լսվում է, ես վերջերս մի շատ մտերիմ իմ մարդ իմ հեռախոսազրույցում հանդիմանես մի փոքրիկ ինձ, ասես դու ինչու ես խուսափում եկեղեցու մասին խոսելուց, ասում եմ դե գիտեք շատ ինտիմ թեմա եմ համարում ընդհանրապես դա, որովհետև ես հարգում եմ բոլոր հավատքները, եկեղեցիները, ես շատ տոլերանտ մարդ եմ եւ մտածում եմ, համոզված եմ, որ դա շատ շատ չափազանց ինտիմ թեմա է, անձնական, որպեսզի մտնես այդտեղ ինչ որ բան խոսած, ասես չէ, չէ, այդ իմաստով չէ, ինչի՞ չես ասում, օրինակ ինչու եկեղեցին ակտիվ չի մեր երկրի պաշտպանության գործում, դե բացատրում եմ, գիտես, դա եկեղեցի է, էլի, մայնք իր գործառույթներն ունի, թող ես չմտնեմ, էլի, տեղ, որտեղ դու գիտես իմ վերաբերմունքը, իրենց նկատմամբ, էլի ասես, չէ, չէ, ախր տես չի, մենք պատմության մեջ փաստ ունենք, որ եկեղեցին հավաքեց ամբողջ սփյուռքի ռեսուրսները եւ մի ամբողջ տանկային շարասյուն գնեց սովետից, որ նվի սովետին, դա 45 թիվն էր, 44-45 թիվը, խոսքը Սասունցի Դավիթ տանկային Շարասյան մասին էր, ասի ճիշտ է ասում, ասի եւ այո, եղել է դա, եղել են կաշարքը, որ եկեղեցին տվել է Ստալինին, որպեսզի շարունակի իր գործողությունը, ասաց եթե եկեղեցին կարող էր հայկական ռեսուրսները համախմբել, մի ամբողջ տանկային շարասյուն առնել, ինչու հիմա նույն բանը չի կարող անել, ասեցի լավ, գուցե եւ ճիշտ ես ասում, գուցե եւ այդեղ ասելիք, ասելու բան կա եւ ընդհանրապես մտածելու բան կա, ես չեմ կարողանում թեմաներից խոսալ, որոնց մասին արդեն ունեմ կանխակալ կարծիք, ես կարծում եմ, որ նման թեմաներից խոսալը դա նշանակում է փաթաթել քո կարծիքը լսողների վրա, ես չէի ուզենա դա անել, մանավանդ որ դա վերաբերվում է եկեղեցու, բայց որոշեցի մի քիչ մանդամասն փորփրեմ ընդհանրապես, ինչով ենք զբաղված, հա, մեր եկեղեցին ինչով զբաղված, ես ասում եկեղեցի, ես ի նկատի չունեմ միայն այս մեր պատկերացած հայկական եկեղեցին, որտեվ զրուցակիցը շեշտում է, որ համարյա ինչքան առաքելական եկեղեցին հետևորդ ունի, նույնքան մոտավորապես ունեն մնացած փոքր եկեղեցիները, այն որ մենք աղանդ ենք անվանում, ասեցի հա, երևի տես ստատիստիկա կա, որովհետև ես չգիտեմ այդ ստատիստիկան, երբ որ բացեցի տեսնելու, թե քանի գրանցված կրոնական կազմակերպություն կա, եթե չեմ սխալվում, դա 65 թե 67 կրոնական կազմակերպություն միայն Հայաստանում կա գրանցված, այդ թիվը ճիշտ ասած ինձ վախեցրեց մի քիչ, վախեցրեց ոչ թե որ ես վախեցա, որ հայ առաքելական եկեղեցիների հետևորդներին ա կորցնելու, չմտածեցի ոնց կարող մի փոքրիկ երկրում 65 եկեղեցական կազմակերպություն գրանցված լինի, ես չգիտեմ ուղղակի իրենք ինչով են զբաղված, բայց ես այսօր խոսալու եմ բացառապես հայկական առաքելական եկեղեցու գոնե Էջմիածնի թևից, որին ես կարճ ծանոթ եմ գործունեությանը, ամեն դեպքում վերջի, այսպես ասեմ, հա, վերջի ստապաշկերով 30 չափազանցեցի 20 տարին առնված ես ստապաշկերում եմ նայում այդ կառույցին, գոնե 20 տարվա ես ամփոփումը կարող եմ տալ, նախ սկսենք նրանից, թե ինչ կատարվեց 1939 թվականի ապրիլի 6-ին, երևի քչերը գիտեն, հա, որ ապրիլի 6-ին 39 թվականին իր աշխատասենյակում խեղտամահ արվեց հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսը,
Խնդրեմ. 38 ներդրություն. Անը խոդեն տպրեսցի. 38 թվականին պակի ձեռքով, դե ժանակ հոգևորական հոգևորականների սպանելը դա եղել է բոլշևիկների կարծես թե լեյթ թեման, որ ինչով սկսեցին տենց շարունակում էին, միջև այն պահը, երբ որ Ստալինը կհասկանար, որ այդ հոգևորականները շատ կարող է պետք անես պատերազմի ընթացքում, որովհետև Ստալինյան գաղափարախոսությունը կարծես թե արդյունք չէր տալի, massայական մարդիկ հանձնվում էին։ Եվ պետք էր գտնել մի այլ կառույց, որը կոգևորեր, կհամախմբվեր ժողովրդին պատերազմի համար, բացի դա, եկեղեցին շատ լավ տեղ էր մարդկանց մասին ավելին իմանալու, հա, ինքնախոստովանանքի ժամանակ, մանավանդ եւ դիմացած, հա, այդ հակոստով մեկնականաց, իսկ Ստալինը շատ լավ գիտեր ինչա դա, ինքը սեմինարիա էր ավարտել, ինքը որոշեց ամբողջ այդ կառույցը օգտագործել իր նպատակների համար, բացահայտման, մոբիլիզացման, ուղղորդման եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ դա արեց, եւ դա արեց միանգամից վերևից ներքև։ Վերևից ներքև բոլոր հոգեվորականները փոխարինվեցին ուղակի ՊԱԿ-ի աշխատակիցներով, դա ժանակ չեկաներ, ՉԿ-ի աշխատակիցներ։ Բոլորը չէր կարող մեկը լինել, որ իրենց աշխատողը չէր, որովհետև իրենք բոլոր խոստովանություններից բերում են ուղիղ ցուցմունքներ մարդկանց մասին, դեպքերի մասին։ Դուք պատկերացրեք խեղճ հավատացյալին, ինչ քահանան, որ հարցնավոր, նա կարող չպատասխանի, մանավանդ որ չգիտի, որ այդ սև շորի տակը պագոններ կան, հա։ Դա վաղուց հայտնի ճշմարտությունն է։ Իմիջիալոց, եթե դուք նկատել եք, հիմա Ուկրաինայում որոշեցին վերջնականապես ազատվել ռուսական ԿԳԲ-ի ողջերից, եկեղեց, ռուսական եկեղեցու այդ քահանաներից, եւ դրանց բոլորին վտանում են Ուկրաինայից։ Բոլորին վտանում են։ Ճիշտ կլինի սա լիներ դեպի միջև պատերազմը, որովհետեւ այս մասշտաբի չարիք չէ լինի Ուկրաինայում, այս մասշտաբի կոտորածներ չէ լինի։ Դեպքը պատահեց այն բանից հետո, երբ որ խուզարկելուց գտան ռուսական ռելի գրականություն, քարոշչական, որտեղ արդեն Ուկրաինա չկա, որտեղ արդեն ուկրաինացիները ֆաշիստ են եւ այլն եւ այլն եւ այլն։ Իրանք հասկացան պարզ ճշմարտությունը, որը բոլորս գիտեին, որ այդ կառույցը ծառայում է Կրեմլին։ Եվ նոր հիմա պատերազմից 1 տարի հետո համարձակությունը ներեց Զելենսկու վտարել բոլոր քահանաներին ռուսական եկեղեցու իր տարածքից, հիմնավորելով, որ նրանք իրականացնում են լրտեսական քարոշչական գործողություններ, ու նրանք չեն էլ թաքցնում։ Չեն էլ երբեր այս միջև վերջի պահն էլ վտարելուց առաջ նրանք չէին թաքցնում, որ այո, իրենք անիծում են ուկրաինացիներին, անիծում են Ուկրաինան եւ համարում են դա Ռուսաստան։ Ամեն դեպքում, այսքանը ինչու եկա, հիմա գանք մեր եկեղեցուն։ Ես հիմա չեմ քննադատի եկեղեցուն, դրա համար չեմ ես ես հաղորդում անում։ Ուզում հասկանամ, ինչն է պատճառը, որ մեր եկեղեցին այսքան անհաղորդ է պետությունում կատարվող այս վայրագություններից եւ այս կոտորածից, այս դավաճանություններից։ Հիմա մենք պետություն ենք կործանում, հա։ Ինչն է պատճառը, որ ոչ մի ձև այդ ռեսուրսը, որ մոբիլիզացվեց 1944 թվականին, հավաքվեց այդքանի միլիոն դոլարը եւ վճարեցին սովետներին, որպեսի սովետը հենց Իրանից առներ տանկեր, տանկային շարասուն, կոչեր Սասունցի Դավիթ, իմջելոց Բաղրամյանի ղեկավարության տակ էլ կրվում էր այդ շարասունը, տանկերն օգտագործում են հենց ինքը։ Ինչն է խանգարում, որ նույն եկեղեցին, եթե իր մեջ մտնում է ժողովրդի անվտանգությունը, ժողովրդի ապագան, իմջելոց, հա, պետականությունը, որովհետեւ պետականություն չունեցանք, հարց է, եկեղեցին մեզ պետքա թե չէ։ Ես ես մասին շատ եմ մտածել, ու միշտ նայել եմ պատմությանը, ու փաստացին ենց դուրս եկել, որ ինչքան պետականությունը թույլ է, եկեղեցին անկան ավել է հաստացել է եւ ուժեղացել է, եւ այնպես հաստացրել, որ պետականության, հուսով եմ ձայնը չտուժեց, որ պետականության բացակայությունը միշտ ձերքատվե եկեղեցում, միշտ, ոչ միայն այս կաթողիկոսին սպանելուց հետո, հա, այլ միշտ։ Տեսեք ինչումն է բանը։ Երբ որ մենք լավ գնանք հերթով, ես առաջ եմ ընգնում, տեսեք, ուզում եմ հասկանամ, ոնց կարող էր պատահել, որ հիմա որ դրսում եմ ապրում, շփվում եմ դասական սփյուռքի հետ, երբեմն, հա, ու մտածում եմ, ոնց կարող է արտասահմանում մեծացած մարդը այս միջավայրում ապրելով, ազատ գրականություն ունենալով, հա,
Կրկնի այն թեզերը, որոնք կրկնվում են Ռուսաստանում եւ ներողություն Հայաստանում, հա, ասիկա որ ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի։ Դուք չեք պատկերացնի ինչ ակտիվությամբ են կրկնում այս խոսքերը։ Մարդ որ երբևէ Հայաստանում չի եղել, բայց այդ խոսքը կրկնում անես, ոնց որ ամբողջ օրը նայում է հանային հեռուստատեսություն։ Ես երկար ժամանակ էս հարցի պատասխանը անեի գալի, հետո հասկացա մի բան, որ այո, այս քարոզը տարիներ, տասնամյակներ շարունակ կատարվել է հենց եկեղեցու կողմից։ Ինչպես։ Եթե հաշվի առնենք, որ 38 թվականին ինչ-որ նպատակների համար խեղդամահանվում հայոց կաթողիկոսը, բնականաբար նա տեղը պետք է նստեր մեկը, որը հլու հնազանդ պետք է կատարեր այն, ինչ որ չկան իրենից պահանջում էր։ Բնականա, չէ՞։ Մենք, որտեղ նույն բանն եղել ամբողջ Սովետ Միության, ոչ մեկ չէր զարմանում դրա վրա, այլ ձև չէր էլ կարող լիներ։ Հակառակ դեպքում այս մեկին էլ պետք է խեղդամահանեին։ Քանի որ կառույցը արդեն չեկիստական էր, բնականաբար այն մարդիկ, որոնք պետք է գործուղվեին արտասահման որպես հոգևոր սպասավոր, դրանք պետք է լինեին նույնպես այդ կառույցի սպասավոր։ Կարևոր չէ ինքը որտեղ էր ծնվել, ինչ էր, եւ բազմիցս լսած կլինեք, որ եկեղեցիների բոլոր քահանաները, ովքեր գործում էին արտասահման, եւ այլ ձև չէր կարող լինել։ Նրանք պետք անպայման կապի մեջ լինեին այն ժամանակվա անվտանգության ծառայությունների հետ։ Եվս շատ լավ հիմա պատկերացնում եմ, ոնց է այդ քարոզը տասնամյակներ շարունակ տարածվել Սփյուռքում, որտեղ նոնսենս է, գիտեք, նոնսենս։ 1915 թվականին ցեղասպանությունից ամերիկյան պետությունը Լենինականի ողջպանոցում փրկել է հազարավոր, 100,000 մարդիկ, կյանքեր, երեխաներ։ Ընդհանուր թիվ ասեմ, 132,000-ից 138,000 երեխա սովից փրկել է Ամերիկայի Միացյալ Նահանգները, պահելով Հայաստանում, Օգոստոսներում եւ այլն։ 138,000 կամ 132,000 մոտավորապես այստեղ տարածվում է պատմությունը թվերը, եւ դրանից մի մասը արտագաղթել է բնականաբար Ամերիկա կամ այլ երկրներ։ Եվ այդ մարդկանց սերունդները, ասում է տասնամյակներ, սկսում են կրկնել սովետական լեքսիկոն, սովետական բառամատերք։ Ինչու, ո՞նց։ Պարզ պատճառով։ Այդ մարդիկ կապված են եկեղեցու հետ։ Հայկական բոլոր միջոցառումները, մեծ կամ փոքր հավաքատեղիները, դրանք եկեղեցիներն են։ Այն որ ասում է եկեղեցին հայկական մշակույթն է պահել, մասամբ դրա մեջ ճշմարտություն կա։ Հայկական մշակույթը չի պահել, հա։ Հայկական մշակույթի տեղի է եղել, հավաքատեղի է եղել, որտեղ էլ որ պետք է լվային այդ մարդկանց գլուխները, ուղեղները, բարի բունի մաստով, քարոշությունով։ Եվ ինչու ոչ։ Եկեղեցին չէ, որ հենց այդ մարդկանցով է սնվում։ Ինչ իմաստ ունի եկեղեցու գոյությունը, եթե չունենար իր հետևորդները, իր եկողները, իր այցելուները։ Չէ, եկեղեցին է զանով ապրում։ Այդ ճիշտը խոսանք, անկես խոսանք։ Ոչ թե ինքը պահելա, որտեղ դա ինքն պետք է բարձր նպատակների համար։ Չէ, ուղղակի ինքն պետք է այցելուներ, որ թիվը ավելանա, չպակասի, որպեսզի եկեղեցիները կարողանան ինչ-որ ձևով ապրել։ Դա է միակ պատճառը, միակ չասեմ, պատճառներից մեկը, որ այստեղ գործող եկեղեցիները էջ խնդիր չունեն այն արտագաղթի հետ, բացարձակապես խնդիր չունեն, որը կատարվում է Հայաստանից, որովհետև որքան շատ կան օվկիանոսից այս կողմ կամ Եվրոպա, այնքան հարստանում են տեղի եկեղեցիները։ Նույն մարդը, եթե ոչ մի բան չտար Հայաստանում, եկեղեցուն գալիս արտասահման, արդեն սկսում են սովորում տալը, գործերը լավանում է, մտնում է համայն, սկսում է ներեցեք մուծվելը, ու այդ գումարներից անպայման գնում է կաթողիկոսին։ Սա մեծ մեխանիզմ է, պլյուս քարոշտությունը։ Հայաստանում եկեղեցու քարոշտությունը այնքան ուժեղ չի, որքան արտասահմանում, որովհետև հայկական միջավայրում ուրիշ է կառուցվածքը, մեր հասարակության կառուցվածքը ուրիշ է, եկեղեցին այդ աստիճան դեր չունի մարդու կյանքում, ոնց որ այստեղ դրսում, որովհետև այսպես թե այնպես համայնքային բոլոր միջոցառումները գնում է եկեղեցի շուրջ։ Դա դպրոցի ձևով կլինի, ինչ որ ազգային տոների, ազգային ներերություն, եկեղեցական տոներով կլինի, եւ այլն, եւ այլն։ Դա է պատճառը, որ հայկական եկեղեցու սպասավորներին առանձնապես չի հուզում Հայաստանի վիճակը, մասնավորապես արտագաղթը։ Ես կարող եմ հիմնավորել եւ կհիմնավորեմ ձայնագրություններով հիմա, հա, որովհետեւ 20 թվականի պատերազմի հետ հրադադարի հաստատումից հետո, հայտարարությունից հետո բազմիցս փորձել են եկեղեցու հետ ստեղծել շարժում, հա, խփել է զանգերը, որպեսի Սփյուռքը արթնանա, դիմենք այս միջազգային մարմիններին, մի խոսքով շարժում, որ մենք գերիներին փրկենք, երկիրը փրկենք, հա, ասենք սարտադապատա։ Հանդիպել ենք մեղմ ասած պատի,
el ce am asum dimadusan. A, e pe mine mez, uaki, tada sunt neiz vrândelen, trebuie de pachelen melaraj, tada sunt neiz vrândelen, uaki vostican nedop, mi bani am vor mic asumim că s-a meniciu nev rusastana, capuni. Ես մենակ այդ Ռուսաստան բառը, Պուտին բառը լսելուց, իրանք ընդգնում են site note-ի մեջ. Եթե դու ասում քրֆեին իրանց մոտ, հայոյի հետ աստիճան չեն ներդրում, խրտնի, ինչքան Պուտինի եւ Ռուսաստանի անունը լսելուց էին կապտում ուղակի. Հա, սա մի սոսկալի բան էր, փաստել, որ ես սպասելի եմ իմ համար, ես դա գիտեի, բայց սպասելի չեն իմ ընկերների համար, որոնք ու խոշքային հավատացյալներ էին իրանք. Շատ եկեր, շատ ազնիվ եկերցու հետևորդներ, իրանց համար դա շոկային էր, ես պատրաստ էի, որովհետև ես մի քիչ ավելի վաղուց էի ծանոթ այդ համակարգին, բայց ինչ որ է, հիմա գնանք հասկանանք ինչ է իրենից ներկայացնում այդ կառույցը, որից մեկ անկանկալիք ունենք, նորից ասեմ, կառույցը ինձ հետաքրքիր չի. Եթե մտածողները կմտածեն, նայողները կմտածեն, Վարդանը կարող է մահմեդական, ոչ, Վարդանը մկրտված է ինչպես բոլորդ. Ինչպես բոլորը, փոքր ժանեկ ինստալել են, մկրտել են։ Ես անգիր, բավականին լավ գիտեմ Աստվածաշունչը։ Եվ Տորան, այն որ դուք ասում եք հինգ տակարան, հա, եւ Նորը, այն որ 1500 օրինակ եւ ավել պահվում է Վատիկանում եւ ավելի մեծ, ավելի ուշադրին են պահում, քան Պետագոնն է հսկվում նույնիսկ դա։ Հա, այն ինչ որ հնարավոր է։ Հարցը ստեղ դա չի։ Հարցը այդ կառույցն է, որը այսպես թե այնպես դերուն ունի մեր ազգային քաղաքականության մեջ եւ ընդհանրապես պետության գոյության մեջ։ Ինչու է իմ համար դա կարևոր, որովհետեւ հայկական ռեսուրսը ահռելի շատ է։ Դա գնահատվում է 500 միլիարդ եւ ավել։ Եվ այդ հայկական ռեսուրսը կարող է տեղաշարժել լավ եւ վատ ուղություններով, վստահ եմ։ Եկեղեցին։ Այդ դանովա ինձ ինքը հետաքրքիր։ Որովհետեւ ինձ այդ կառույցը պետ չի, ինձ այդ քահանաները հետաքրքիր չեն, ինձ իրենք նոր բան չեն կարող տալ, ոչ թե ես ամեն ինչ գիտեմ, որովհետև այն ինչ որ իրենք գիտեն, դա իրենք նույնիսկ չեն հավատում դրան։ Հա, իմ կապը Աստծու հետ ուղիղ է, ես իրենց կարիքը չունեմ, հասկացա՞ք ես ինչու այդ բանը ինչ եմ ենթարկում, իմ ուղիղ է, հա, ես այդ կառույցների, այդ քահանաների, այն որ չգիտես ինչի, իրենց ասում են դու ինձ պիտի տեր ասես, հա, Աստվածաշունչի մեջ կա մի հատ տեր, դու ուրիշ տեր ո՞նց ես ասում, իսկ հասարակ մահկանացուն են ներողություն են ջեբկիրը են Bentley-ստը են մարդկանց գրպանից փող վերցնող, ինձ ասում են դու ինձ տեր ասա, ու աբսուրդ է էլի, մարդ որ մի քիչ մտածի ո՞նց կարող է իր թուլ տա ի նման մեկին ասի տեր, երբ որ տերս ասում է դեպքում դու քանի՞ տեր ունես, քիչ որ մտածենք շատ բաներ սկսենք քիչ ասել, բայց մի խոսքով դա չի խնդիրը, հիմա խնդրին ինչու՞ն է այս կառույցը, եթե լիներ ազգային, եթե ուզենա Հայաստանը ոչ միայն կարող է ցեղից անել, այլ Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանի Իսրայել, սա պատահական չեմ ասում, ինչու, որովհետև դա պատմական փորձը կա, պատմական փորձը կա արդեն, գիտեք ինչու Հայաստանը Իսրայել չի, որովհետև հրեա քահանաները ամեն ինչ արել են պետություն ստեղծելու համար, օգտագործել են սփյուռքի ռեսուրսները պետություն ստեղծելու համար, մեր մոտ հակառակնա, ցավոք, ես հիմա այդ ամեն ինչը փաստելով կապացուցեմ։ Գնանք հերթով, մի հատ հասկանանք, ընդհանրապես ինչ է ներկայացնում այս եկեղեցին իրանից։ Այսօր ունենալով մի գեղեցիկ շրջաբդույթ, Թեղուտի հանք արդյունաբերական այդ տարածքում, հոգեպես անչափ մխիթարվեցի։ Որովհետև այլ բան է, երբ դու մամուլով կարդում ես կամ լսում ես շրջապատից, այլ բան է, երբ դու տեսնում ես։ Լավ է ասում է ժողովուրդը դրա համար, մեկ անգամ տեսնես, քան 10 անգամ լսես։ Սա իմ երրորդ այցելությունն էր Թեղուտի հանքային այդ վայրերը, Թեղուտի տարածքը, այսպես ասեմ, և ահռելի աշխատանքներ են կատարել։ Այնինչ ես մամուլով լսում էի, կարդում էի, դա չի բռնում իրականությանը։ Ես այստեղ բոլորովին, իբրև հոգեորական, կախման մեջ չեմ որևէ մեկից, և որևէ մեկին հաջի անալու էլ պարտավորության առջև չեմ կանգնած։ Սա Թեղուտի հանքավայրի մասին է խոսքը, սա հին ձայնագրություն է, շնորհակալություն Թեմինե Ենոքյանի, որ սա գտել է, հենց այսօր ես հաղորդումից առաջ ես պատկերացնում եք, ոնց որ մտքերս կարդար Թեմինեն, իր էջին տեսա, սա է հայկական, սա է հայկական իրականություն, ընդվերոնց ոչ միայն սա, եկեղեցին սպասավորուն է ես եկեղեցու, մասնավորապես են ինչ որ ես
Gone ușadutsun em dartsrel 99 թվականի օկտեմբերի 27-ից հետո, այսինքն ես Գարեգին բից հետո, հա, սա եղե։ Եկեղեցու սպասավորները կներեք արտահայտությանս համար դարձել էին օլիգարխների սեղանի համադաները։ Օլիգարխների։ Հա, իրանց հետ էին նստում վեր կենում, իրանց գովքն էին անում, հիմա է թեղուտի հանքավայրի գովքն է անում, ասում են, որ ասում են, չի կարելի այդ անտառները կտրել, փչացնել, թույնավորել, հա, բնությունը հաղթոտել, իմ ասում է, ինչ մի հոյակապ, մի սիրտը փառավորվել է, թե դու ինչ գործ ունես, դա ինչ սիրտ փառավորելու բանը, դու ոնց կարաս այդ պատրաստին այս ասես, ինչ լավա, հետևանքների մասին չմտածես, դու պատկերացնում ես հոգևորական, որ ասում է, ինչ անում ես հիմա, որ լավա, լավա, հետևանքների մասին մի մտածի, սա հոգևորականի արդյոք, այլազևա կամ կոնցեպցիայա։ Ուղղակի պետք է ասել, քարոզել, որ թեղուտը շատ լավ բան է, ժողովուրդը մի դիմադրեք, թողեք քսերսը, քանդի այդ անտառները, քանդի լորին ավիդի, հա, ու որ արեցին իմ ջալած։ Հիմա դիտենք հաջորդը, օրինակի համար։ Ինչի՞ էս բաները, որ մենք հասկանանք էս հոգևորականները մեր հասարակական կյանքում ինչ դեր են ունեցել, ինչքան նվիրված են եղել փողին, ոնց են վերաբերվել հենց նույն ժողովրդին, ոնց են վերաբերվել հենց նույն իրենց սահմանած կանոններին, չէ՞ որ փողի նկատմամբ էս մոլուցքը, որ իրանք ունեն, որ մենք շատ լավ գիտենք, շատ լավ գիտենք, սա մեղք է համարվում, ժշկալությունը մեղք է։ Ես քահանա չեմ, ես հասկանում եմ, որ կախվածությունը, իմ ջելոց կախվածությունը մեղք է բոլոր կրոններում, հա, կախվածությունը մի բանից, մանավանդ նյութականից, դա մեղքա, մարդիկ բոլոր հանցանքների գնում են հենց այդ նյութի համար, նյութին տիրանալու համար, նյութի գայթակղության համար, գայթակղությունից դրթված, հա, բոլոր գայթակղությունները մեղք են, առավելևս գայթակղություն նյութից բխող, բոլոր հանցագործությունները փողի համար են արվում, ու մենք տեսնում ենք մեր աշխարհում, ասենք ոնց են փողի գերի։ Հիմա կլսենք մի հատ ուրիշ հոգևորականի վերաբերմունք, որ իրան ասում են, ախր դուք ոնց եք վերաբերվում հարուստ քահանաներին, հա, ոնց կարող է քահանան լինի հարուստ, սա աբսուրդ է, էլի, Քրիստոս, եթե ձեր օրինակը Քրիստոսն է, Քրիստոսը ոչ մի բան չուներ, մի հատ էշ ուներ, դա իրանը չէր, եթե դուք իրա հետևորդներն եք, իրա խոսքը տարածողներն եք, դուք ոնց կարաք չլինեք, այդ դեպքում դուք ուրիշի խոսքը տարածողներն եք, դրա համար էլ իրանք իմ համար, իրանք հիմա չեն կարող արժեք լինել, իրանք չեն կարող ինձ բան ասեն, որովհետև ինչ որ իրանք ասում են, իրանք այդպես չեն ապրում։ Հիմա լսենք հաջորդ վայ հոգևորականին։ Դուք կաթոլիկ եկեղեցու ապրելու պայմաններին տեղյակ չեք։ Դուք հիմա սկսել եք կաթոլիկ եկեղեցին չափել միայն Հռոմի պապով։ Միքայել եպիսկոպոսն առաջարկում է ծանոթանալ կաթոլիկ եկեղեցու մյուս հոգևորականների կյանքին, նրանք ոչնչով չեն զիջում մեր եկեղեցու որոշ հոգևորականների։ Կարող ես համեմատել ամերիկյան կաթոլիկ կարդինալների մեքենաները, եվրոպական կաթոլիկ կարդինալների մեքենաները մեր մեքենաների հետ։ Պապի ժշկալությունից նույնիսկ կաթոլիկ եկեղեցին սովորելու բան ունի։ Եվ առավել ևս կաթոլիկ եկեղեցին։ Եպիսկոպոսը հիշեցնում է, որ կաթոլիկ եկեղեցին 2000 տարի ապրել է շքեղության մեջ և շարունակում է ապրել։ Հիմա դու մի պապով ուզում ես ինչ անես։ Իսկ մեր եկեղեցին 2000 տարի աղքատության մեջ է ապրել։ Երևի ասել են, տես ինչ համես պապ ունենք։ Հա, ինքը, դու մի պապով ուզում ես եկեղեցի չափես, կաթոլիկ եկեղեցիները բոլոր տեսիչ մեքենաներ են քշում, ճոխության մեջ են ապրում։ Հա, իրենք շեղվել են, դա արդարացնում է քեզ, դու կաթոլիկ եկեղեցու ներկայացուցիչ չես, հա, ու լսեք գոնորը ձենի մեջի, հեգնանքը, համեմատությունները, ժեստիկուլացիան, փողոցի բազար, տեսնում եք, ստե հոգևորական, մարդ, որի ներկայությունից կոմոդ պատկառանք կա, որի ներկայությունից դու ազդվում ես, որի մեջ դու հոգևոր ինչ-որ մեծություն ես տեսնում, չէ՞ թե հոգևորական, ի՞նչ է հոգևորական, հոգևոր մարդ, որ հոգևոր կյանքով ապրում, այսինքն հոգևոր ինքն են շերտերի վրա է, որ դու ուզում ես անկախ քեզանից ձգտես իրան, դու կարող ես իրենից խորհուրդ հարցնել, դու կարող ես հոգիդ բացել իրան մոտ, դուք տեսնում եք այդպես մարդ ստեղ, ես չեմ տեսնում, սա բացառիկ երևույթ չի, սա հենց այն չեկիստների դասն է, ինչի մասին որ ես կապում եմ, ես նախորդ ասում էի,
Անձնականի մասին չի խոսքը, ինքը կարող ինքը իր տան մեջ իր ընկերների համար շատ լավ տղա է, բայց դե հոգևորի մասին եք խոսում, դե եկեղեցու մասին եք խոսում, չկա էդի, ու լսեք ինչպես է վերաբերվում այն օրենքներին, որ իրենք քարոզում են, այսինքն քարոզում են մի բան, որ իրենք չեն հետևում. Ես ես պատմեմ, ուրեմն, երբ որ հյուրախաղերով էի հրավիրված էի Ղրիմի ֆիլհարմոնիկի հետ համերգների, տեղի թեմի առաջնորդը հրավիրել էին օլիգարխների հետ ճաշկերույթի, համերգից վերջում ինձ տարան, և այդ հոգևորական ինչ որ երկար կենաց էր ասում, շատ երկար, ես ասի, սրբազան, լավագույն քարոզը անձնական օրինակն է. Ես էլ չհասկացեի ժամանակ ինչ ասեցի, ինքը կարմրեց, ինքը նստեց, օլիգարխները սկսեցին իրենց նայել. Դե նոր էր ինքը, ես էի նոր, այդքան չէի մանրամասնի. Լավագույն քարոզը անձնական օրինակն է. Եթե դու պիտի խոսաս մի բանի, որ ինքը չես անում, մի խոսա. Հա, դա իմ համար չի աշխատում, դա իմ համար չի անցնում. Հիմա այս մարդկանց նայեմ, լսեք շարունակությունը. Ինչա, ոնց է վերաբերվում հարստությանը, որին ասում են, ախր դուք ոնց կարող եք սենց ապրել, մեջ ապրել, հիմա էլ արկադության մեջ ապրում է, հիմա մի երկու հարուստ հոգևորականը մեղք է ունենալը, սակայն հարուստ հոգևորականը կար, լսակ ասում մի երկու հարուստ հոգևորականը մեղք է ունենալը, ունենալը մեղք չի, հարուստ լինելն է մեղք, այսինքն ինչ ես նշում, ունենալը, դու ունես հարուստ հոգևորական, հարուստ լինելն է մեղք հոգևորականի համար, որտեղ դրանք չհամատեղվող հանգամանքներ են, հարստություն, նյութ և հոգևոր աշխարհ և հոգևորական, դու ինձ ինչ պետք է սովորացնես, բիզնես, հա, կամ դու այդ պոստին համար ինչին ես ասել, բիզնեսի համար, դե մեր պարագայում հայի, մեր ասասն էլ դա է, ու իրանք էլ դա այնքան ակնհայտ է, որ չեն նույնիսկ կարողանում մերժել, ասում են ինչի վատ է, որ կա։ Կային հարուստ հոգևորականը կարծես է չի տեղավորվում հարուստների հանդեպ Քրիստոս Քրիստոսի վերաբերմունքի մեջ, Աստծո որդին նրանց համար բացառում էր դրախտը, եպիսկոպոսը կոչ է անում փնտրել և գտնել համեստ հոգևորականների, ով փնտրում են, նայել գտնում է։ Ուրեմն չեք ուզում գտնել, որովհետև ձեզ հաճելի է գտնել այնպիսի հոգևորականներ, որոնց կարող եք բան կպցնել, understand թե չunderstand։ Լսեք, փնտրեք համեստ հոգևորական, understand, կարող եք գտնեք, գիտեք, համեստ հոգևորական պետք չի փնտրել, հոգևորական ինքը պետք է համեստ լինի, փնտրեք, կարող եք գտնեք, դուք չեք փնտրում, դրա համար չեք գտնում, պաստոր փնտրելու մեջ է խնդիրը, ուրեմն տեսեք, նոր իշխանությունը, երբ որ տեղափոխվել, տեղափոխությունն են եղավ Հայաստանում 2018 թվականին, լիքը մարդ լուրջ են ընդունել, նույնիսկ լուրջ մարդիկ լուրջ են ընդունել, և մարդիկ մտածում են, որ հոգևոր դասներ կարող են փոխել, որը ես կարծում եմ անպայման պետք է փոխել, անկախ նրանից ես իրենց ոնց եմ վերաբերվում, ես կարծում եմ մի բան, եթե ժողովուրդը իր հոգևոր մակարդակի վրա ինքը սենց այլասերված է, այսինքն խոսում է մի բան, քարոզում է այլ բան, իսկ սա այլասերվածություն է, սա դիսոնանս է, չի բռնում, դա չի կարող զարգացում ունենալ, ես համոզված եմ, որ երկիրը պետք է ունենա, այո, հոգևոր դաս, և այդ հոգևոր դասը պետք է համապատասխանի իրա կոչմանը, անկախ նրանից ես իրա հետևորդը կլինեմ, թե չէ, բայց ես այլ կերպ չեմ պատկերացնում, դրա համար օրինակ ինձ հետաքրքիր էր, ինչով կպսակվի այն շարժումը, որ ասենք հեղափոխական Հայաստանում սկսվեց կաթողիկոսի դեմ, լիքը մարդ մտածեց, այ հեղափոխությունը, հիմա պետք է եկեղեցին էլ թարմացնենք, նորացնենք, իմջալոց ինչի մասին խոսացել է, դեռ նժդե է, որտեվ ինքը քահանայի որդի էր, ինքը գիտեր, քահանայի զավակ էր, ինքը գիտեր ինչ է կատարվում այնտեղ, սա մասին, ինչքան բան է գրել բռաֆին ինչքան բան է գրել, դրա համար էլ աղքատության մեջ մահացավ ինքը, աղքատության մեջ մահացավ մեկը, որի թաղման է կերել ամբողջ Թիֆլիսը, բայց ինքը աղքատության մեջ մահացավ, որտեվ ինքը եկեղեցի չէր գնում, ինքը գրում էր այն ինչ որ կա, գրում էր այն ինչ որ կա եկեղեցու մասին, կմերժված էր, ոչ մեկ ռաֆու կողմը չէր նայում, հենց մեռավ ամբողջ Թիֆլիսը գնաց թաղմանը, հեղափոխություն,
Martica va ta celei împăpăruțiune, ziua va ta celei, ai jeke reținel pe capohel, azat veng, es, idem zbarele va stați, es, oligarh, catolicosis. Testing, inci, stați veți, eventual pe vonțele în tanum de. Businessmen, catolicosi, ne asumem voci, legeți-i, business kentron, veneați-ați catolicosi, ne asumem voci. Sfine de jo, o contaio. Și vor avea negoci la mutian, vor vă arăta la mutian. Mecșen cu zumărare, în țagara cu patraste, bana sutian, nivel cu sutian, nivel cu mezul sa bani, mengen sez cu sa bani, și vă arăta la mutian. Nu vă arăta la mutian. Nu vă arăta la mutian. Nu vă arăta la Da, în hasarac, ce marani așa dorin cam, și în țaraiorin cam, din cursă. Nu, ok, vor, pe că lăsi. Ok, vor, ca nu, pe că martul lăsi. Procuni, bocne, pe că lăsi. E te hântiriuni, hântiriuni, pe că lăsi. Basa tu sunt ta, e te hântiri, vom, pe că lăsi. În ce test nu mec? Coragan, catoricoste. E, scanner, ok, vor, ca ne. Sau, naic, hai, tare, cu cine este, naic, cu cine este, pata, ha, ca ne. E, sorry, gătel, vă dovete. Ես ուրիշ բան էի փնտրում միջելոց, փնտրում էի այն կարկազած կարկալույց կատմանին քահանային, որին վտարեցին եկեղեցուց, հեռացեցին սասնածառերին աջակցելու համար, դա 16 թվականին, և ես տեսանյութ հանգավ աշխիս առաջ. Ինչ եմ տեսնում ես տեղ, մի կողմից արդարություն եկեղեցում արդարություն պահանջող մարդիկ, գուցե սխալ են, բայց դա ես հոգևոր ծառայողների գործն է, որտեղ ոստիկան կա, թող պատը կանցնեն, այն կամից ինչ ուզում են խոսան, ինչ ուզում են հայտարարել, ինչ ուզում են պահանջել, դա իրենց գործն է, չէ՞։ Այս կողմից էլ իրենք թող գնան իրենց հոգևոր զարգացության և կրթության, որոնք ոչ թե գան բազարանեն մարդկանց, քաշեն, քաշքշեն, ցանց առաջ ինչ-որ միտեղ միկրոֆոն ջարդեցին, իրար խփեցին, քաշքեցին, մի հատ մեզ զզվելի բան, որ տեսնում ես այդ մարդը ինչով է զբաղված, տղեք, արեք կողմնորոշվեք, կամ դու գողական եք, դուք հոգևոր աշատող եք, դուք հոգևոր ծառայող եք, ձեր կյանքը կամ նվիրել եք գողականին կամ աստծուն, դա չի լինում, երկուսը միտեղ չի լինում, այ երկուսը միտեղը մեր մոտ է, դա ես դրամատ եմ իրեն ասում այլասերվացություն, այո սա այլասերվացությունը, ասի գողական միլիցե են, գողական հոգևորականը, դրանք այլասերված բաներ են, ծայրեղությունից ծայրեղություն, չէ կարա երկուսը մեկում լինեք, երկուսը մեկում մեկ, դրամանել ոչ ոստիկաննա ոստիկան, ոչ հոգևորականնա հոգևորական։ Նորից եմ ասում, ինչի է սա իմ համար կարևոր, որ հարցը ստեղ իրենց բնութագրելու կամ վարկաբեկելու մեջ չի, որովհետև հայկական ռեսուրսը կարող է միայն կազմակերպելու երկրի համար օգտագործել եկեղեցին։ Ինքը ինձ այդքանով է հետաքրքրում, ես որ նայում եմ, ովքեր են այս եկեղեցու սպասավորներ, ինչով են զբաղված, և ընդհանրապես իրանք, ինչ են իրանցից ներկայացնում, սարսափել է, դու հասկանում ես, որ ուշ չկա, բայց ռեսուրսը ինչ անենք, 500 և ավել միլիարդ ռեսուրս, դու պատկերացնու՞մ ես ինչ է նշանակում 500 միլիարդ ռեսուրս, դա եթե նույնիսկ 5%-ը
մտնի Հայաստան ներդրել, ոչ թե նվիրատություն, ոչ թե նվիրատություն, ուղակի ներդրման ձևով 5% ընդամենը, 25 միլիարդը քեշով, կանխիկով։ Հայաստանում մի անկյուն չի լինի, որ բարեկարգված չլինի և արտադրություն դրված չլինի։ Արտադրություն, որ այսօր ամբողջ աշխարհում կա։ Եթե մտնում եք ամերիկյան ցանկացած սուպերմարկետ մեջ, դուք կտեսնեք աշխարհի բոլոր տեղերից ապրանքներ կան արտադրված, որոնք վաճառվում են Ամերիկայում, բացի Հայաստանից։ Եթե Հայաստանից մի բան էլ մտնում Ամերիկա, այդ հայկական խանութներ Լոս Անջելեսում, այն էլ սնունդ հիմնականում, այն էլ ինչ-որ մեկն է բերում, այդ օլիգարխից, կարող ջերմուկ լինի, կոլա լինի, ինչ ներողություն կոլա չէ, գալը ջուր կամ և այլն, և այլն։ Բայց դա է մեր ռեսուրսը, իհարկե դա չի մեր ռեսուրսը, սրանով է այս կառույցը ինձ հետաքրքրում, ես հենց այս կոնտեքստի մեջ եմ տեսնում այս մասի խոսելու իմաստը, հակառակ դեպքում, թե կառույցը էլ իր համար ինչ ուզում են թողանեն, հա, բայց եթե մտածում ես այդ կառույցը կարող է պետության համար, հայկական պետականության համար հսկայական գործ անելու, իրանք ինչով են զբաղված, այստեղ ուզում ես նաև դրա մասին խոսել։ Հլը լսենք նույնիսկ փողի մասին, այս կաթողիկոսն ինչ է ասում, հենց ինքը։ Մոհոթար ստեղծված իրավիճակում եկեղեցու մեղքի բաժինը դուք տեսնում եք, հաշվի առնելով, որ երկար տարիներ եկեղեցու տարբեր հոգևորականների կապում էին ինչ-որ կոռուպցիոն գործարքների, նյութական արժեքների հետ, և եկեղեցին հիմնավոր չէր հերքում այդ բոլոր լուրերը։ Գիտեք, յուրաքանչյուր, ասեք ինչքան պաուզայի երկար, կմտածում է ինչ ասի, չկա ասելիք, չկա տենց մի բան, որ կարելի է սենց նայել ու սենց ստել, հա, սենց պաուզայա, չափազանց շատ, որտեղ մարդը մտածում է ինչ ասի, նավասարդներ կողքը կանգնած, նավասարդի Բենտլին ինչ անելու, միջալոց ես Բենտլի մասին շատ լավ անեկդոտ կա, ես չգիտեմ գիտեք թե չէ, նավասարդը գալիս է վեհապարի մոտ, ասում է, վե, Բենտլիս գողացել են, ինչ անեմ, ասում է, լավ չի, բայց լուծում կա, ասում է, որնա, հավաքում ես մեր օլիգարխներին, բոլորին, մի հատ լավ սեղան ես գցում, այդ գողականներին, հանցագործներին, բոլորին հավաքում ես, քաղաքում ինչքան ակտիվ տղա կա, լավ սեղան ես գցում, այն որ բոլորը լավ արդեն հարբած են, այն լավ վիճակի ժամանակ, ասում ես, տղեկ ջան, մի վարկյան, այդ 10 պատվիրաններն եմ ուզում հիմա ասեմ, ասելով գալիս ես, հենց տեսնում ես, հենց հասնում ես մի գողացիտին, նայում ես, թե ով գլուխը կախեց, ով գլուխը կախեց, ինքն էլ գողացել է քո Բենտլին, անցնում գնում են, մի որոշ ժամանակ հետո, տենց հանդիպում են Կճոյան ու կաթողիկոս, ասում է, հա ինչ եղավ, Կճոյան գտարավ դուդ, հա ասում է, ոչ չէ, հենց տենց էլ արեցի, ասում է, հենց այդ լավ կերանք խմանք, հենց արդեն բոլորի քեֆը լավ է, սկսեցիք 10 պատվիրանները պատմել, հենց հասա մի շնացիրին, հիշեցի Բենտլիս որտեղ եմ թողել, հիմա տեսնեք ինչ է ասում։ Գիտեք, յուրաքանչյուր անձի կարելի է մեղադրանք ներկայացնել, պետք է այդ մեղադրանքները փաստվեն, պետք է այդ մեղադրանքները հաստատվեն, և այն ժամանակ կարելի է խոսել և քննադատել և պատասխանատվության կանչել։ Ես կսեք, այն մեկը Գյումրու թեմի առաջնորդ Աճապահյան ունի չէր էլ հերքում, որ տենց է, ասում էր understand, թե չ-understand, մեր երկու հատ, որ ուզենակ, լավ փնտրեք, գտեք համեստ հոգևորական, դե ես չեմ բացառում, որ դրանք կան, բայց փնտրելով պետք չլինի դա էլի, իսկ գերագույն գլխավոր մաֆիոզն ասում է, չեք կարա ապացուցեք, այն իր գոնը չէր հերքում էլի, ասում է, չեք կարա ապացուցեք, Բենտլին էլ կողքը կանգնած է, ուչան կանչել, ընդհուպ նաև եկեղեցու, եկեղեցու ղեկավարության, երևույթներ, այո, իմ կողքին կանգնած է Նավասարդ սրբազանը, Նավասարդ սրբազանը ստացել է նվեր, ինչ որ ավտոմեքենա, Բենտլի ավտոմեքենա, և այդ Բենտլի ավտոմեքենան ինքը նվիրել է գումարը, հետագային ինքը նվիրել է գումարը հետագային, բայց բանը սուտ խոսալա, մտացում է ինչ հասի, նվիրել է գումարը հետագային,
Entlin stasela nevesh. El ce asum vor 25 milioane banca, hardahutsyan hodvats ka vren. Ոնց են այն ընկերոջը մեկը կար ինքնուրույն Տիգրան Սարգսյանը, Տիգրան Սարգսյանի աղբյուրն էր կարծեմ, նախկին վարչապետ, խաբել էին ոսկու բրենդի գործով 25 միլիոն դոլար, դեռս վերցրելու չէին տալիս, այդ հոդվածը հենց կա բաց է կճայանի վրա, դա մոռացել է, Բենտլի մասին է խոսում, որը նվեր է ստացել, նվեր, դու կարաք ցույց տաք մեկին, որ Բենտլի է նվեր տալիս, այն է կճայանի, կաթողիկոսին էլ չէ էլի, կճայանին. Դա էլ իրավունք չունեն ընդունելու, հետո պարզա չէ, որ ինքը ոչ վաճառել է, ոչ նվեր է տվել, բայց կաթողիկոսը մի բան պտի ասի. Հետագային ինքը օտարել է, վաճառել է, նվիրել է կարիքավորներին և շահարկել նման երևույթները, չեմ կարծում, որ ճիշտ է. Ինչու չեք խոսում այն մասին, ինչու չի խոսվում, անդրադար չի կատարվում այն մասին, որ եկեղեցականները այսօր կարիքավորի աստիճանում իրենց առաքելությունն են իրականացնում անտրտունջ կերպով։ Չէ՞ լավ, արդեն ծիծաղալու է, ինչի՞ չեք խոսում այդ մասին, արդար չի, ինչի՞ չեք խոսում, մենք գիտենք, օպերացիայի վիրահատման գումարելա պետք լինում, շատերը չունեն, դու հիվանդանոցում, քո հիվանդանոցում չես օգնում այդ մարդկանց, մենք դա գիտենք, որ կարող են լինել, այո, չքավոր, այո, որ գործները լավ չի, եկեղեցին է գնացող չկա, գյուղեր նախ կատ են, գործ չկա կոպիտ ասած, մատաղի գումարը, բան արսանիկի գումարները չի երիկում, հա գիտենք, այդ ցերկա դեն են հազիվ յոլա գնացող, ինչի չեք խոսում դրա մասին, գիտեք ինչն է, այս պահվածքին ինչի չասնում, սա կաթողիկոս է միջալոց, այն որ հիմա մեկը ասեմ, մի քննադատական բանը ասում, ասում որ եկին չի սենց չեք անում հեղափոխված կառավարություն, մեկ էլ ասենք կա չէ միաց ենց անուղեղների մի շերտ, որ թրնում են, բա Սերժի ժամանակ ուր էիր, ինչի չէ էր խոսում, մոտ ադապես ես որակի պատասխանը տալի ու սա կաթողի կոսնը, դուք պատկերացնում եք մենք ինչ այլ էֆեկտ կունենայինք, եթե մեր կաթողի կոսը մի քիչ այլ որակներ ունենար, կարողանար իր շուրջը հավաքել ոչ թե բենտլիներին, այլ իսկական հայկական ներուժը, մեկ որ մենք մրցակից չենք ունեն աշխարի վրա, բայց 38 թվականին կաթողիկոսի սպանելուց հետո չեկան հենց դա էլ արդ, որ մենք երբևէ դա չունենանք, երբևէ դա չունենանք, որ այդ ամբողջ ռեսուրսը հսկվի և վերահսկվի այս մարդկանց ձեռքով, իսկ այս մարդիկ վերահսկվեն իրանց ձեռքով, որ հանկարծ երբևէ հայկական ռեսուրսը մի տեղ չհավաքվի, հանկարծ ընդհանուր նպատակ չունենա, օ, դուք պատկերացնում եք ինչ կլինի, եթե հայկական ռեսուրսը նպատակ ունենար, տեսեք, մի հատ Պողոս Նուբար Փաշան առանց որևէ օգնության, որևէ մեկի օգնության կարողացավ հասնել Փարիզի վեհաժողովում, Հայաստանը ներկա էր, ու Հայաստանը ստացավ Սևրի պայմանագրով 1064,000 քառակուսի կիլոմետր, դա Նուբար Փաշայի մեծ ջանքերի արդյունքում էր, միակ Նուբար Փաշան, դուք պատկերացնում եք ինչքան այդպիսի Նուբար Փաշաներ կար և կա, իրանք ինչեր կարող էին անել, եթե մի քիչ ազգային մտածելակերպ ունենային կամ այս մարդկանց միջոցով ճիշտ ուղղորդվեին, բայց առ այսօր ուղղորդվում են լրիվ հակառակ ուղղությամբ, որովհետև պետականության խնդիրները, պետության խնդիրները այս չեկիստների գործը չի հակառակ, իրանց գործն է ամեն ինչ անել, որպեսի հանկարծ երբևէ ոչ մի հարուստ հայ, ոչ մի կարողունակ հայ պետականության մասին հանկարծ չսկսի մտածել, որ հետո էլ մտքով անցնի դրա մեջ ներդրումներ անել, չէ՞ որ վերջի մենք 2.5 տարին եւ շատ լսած կլինեք, որ մենք միշտ ասում ենք Հայաստանում ներդրումը կարող է լինել միայն քաղաքական, որովհետեւ էական չի, քանի դպրոց հիվանդանոց կկառուցես, քանի տեղ ասֆալտ կանես, եթե այդ ամեն ինչ անցնելու է թշնամուն, չէ՞ Լևոն Հայրապետյանը սարկեց մի ամբողջ Արցախ իր ճանապարհներով, ամեն ինչով, դպրոցներով, հիվանդանոցներով, այդ գյուղերում, ով եղել է, Երանիյան որ տեսել է, չէ՞ որ սարկեց այդ ամեն ինչը, ում մնաց դա, Հայաստանում իրական ներդրումը, հեռանկարային ճիշտ ներդրումը կարող է լինել բացառապես քաղաքական, իսկ դուք պատկերացնում եք, եթե հանկարծ այս մարդիկ, այս հնարավորությունով, այս տիտղոսով լինեին այն մարդիկ, որոնք ասեին, հարգելիս, ես Բենտլին որ տալիս ես,
ինձ սա պետք չի, ալի մի քանի գրականություն տպենք, թարգմանենք Հայաստանի սահմանների մասին, Վիդրով Վիլսոնյանի իրավարար վճռի մասին, ալի ոնց մտածենք, ինչ ռադիոկայան ստեղծենք, որ ասենք Ադրբեջանը մասնատենք ընթացքում, ասենք այդ ազգային փոքրամասնությունների մասին, հաղորդումներ անենք դրանց պատմություններից, գաղափարական, դնենք այդ ռումբը տակը տարակացնենք, նույնը ասենք Թուրքիային, չէ՞ որ դա հնարավոր է քարոշտությունով, դուք պատկերացնում եք, եթե այսպիսի նպատակներ դնեին, հակական ռեսուրսը քանդու քարապելալ է, հիմա ամբողջ տարածաշրջանը Հայաստան դարձել է ծովից ծով, թող չափազանցված ընչի, բայց հաստատ այսօրվա կարգավիճակով չէր լինի. Սրանով է ինքը իմ համար հետաքրքիր կաթողիկոսը, սրանով է այս կառույցը ինձ հետաքրքիր, որովհետև ինքը կարող է պետական խնդիրներ լուծել, բայց ինքը ինչ է անում հիմա, ինքը ընդամենը պետք է արդարանա, որ բամբասում եք, որտես բան չկա, ճիշտ է ինքը Բենտլի ուներ, նվեր է ստացա, բայց ծախել տվել է չքավորներին, մատեր մեկ պետք ասել, մատեր չքավորների ցուցակը տուր էլի, կամ է չքավորների տակումի նկատուն ես քես, քես կամ ում, ովքեր են չքավորները, բախո ես զրաս աղպելը, որ ծելախանից են էլով ամանգալի, պատկերացնում եք քահանան, ծելախանից են էլով ամանգալի, Ռուսաստանում, հիշում եք ես ձեզ ասեցի, որ մեր դարը փորձության մասին, պատերազմից հետո Նյու Յորքում, որ մենք փորձում էինք ինչ-որ սարդարապատի զանգեր հնչացնել, ես ասեցի, որ իմ ամանանական կալ չէր, բայց ընդեղ մենք ընկերների մեջ ունեինք մարդիկ, որոնք շատ լուրջ էին վերաբերվում այդ կառույցին, շատ հարազատաբար և անակնկալի էին եկել. Դիտենք այդ տեսանյութը. Ընդամենը 2.5 տարի, 2 տարի առաջ ունեցան, պատերազմի հետ նոյեմբերի 10-ից հետո է սա. Գայանա ջան, քեզ լսենք։ Այո, այսօր բարձրացեց, այսօր ականատես ենք լինում մի շատ ամոթալի երևույթի, երբ մենք եկել ենք, որ ահա զանգենք, մարդկանց իրազեկենք, թե ինչ, այն մասին, թե ինչ օրհասական վիճակում է մեր բոլորի հայրենիքը, և մեր առաջ դռներն են փակում, բայց ես երդվում եմ, որ գնալու ենք այս հոգևորականների հետևից, ովքեր նման, ինչ ասեմ, բարգագից են դրսևում, ձեր անունները հրապարակելու ենք և խայտառակելու ենք, պարսավանքի եք ենթարկվելու։ Ես ուզում եմ նաև իմ բոլոր հայրենակիցներին կոչ անեմ, ոտքի կանգնեք, բոլորին քնից հանեք, ես ունեմ ընկերներ, որոնց հետ խոսացել եմ այս ամառ, ձեզ ուզում եմ դիմեմ, շատերը ինձ լսել են և ոտքի են կանգնել, եկել են ազգային ժողովրդական բևեռի հավաքներին, շնորհակալ եմ։ Մյուսներդ կակ, որ ինձ ասել եք, ես թիշրտ եմ հագնելու, վրան գրած ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, մեկ ուրիշը ասել է, ես ինձ բլոկել եմ, որովհետև վատ եմ ազգում, եթե մենք ապրենք սովորական ժամանակներում, ես սա կհասկանայի, բայց մենք օրհասական վիճակում ենք, ես ձեր մասին ավելի լավ կարծիքի եմ, ու դուք ինձ չեք պրծել, ես ձեր զանգելու եմ, չի կարելի, որովհետև դա դավաճանություն է, սա հանցավոր պասիվություն է, դավաճանությունը միայն նա չի, որ դու անցնում ես թշնամուկով, զենք ես վերցնում ու կռվում ես յուրայինների դեմ, ոչ, այսօր մեր մայր հայրենիքը բոլոր զավակների կարիքն ազգում, որը պիտի մի մարդու պես ոտքի կանգնի, երբ որ դուք ձգում եք նրան այս հիվանդության, այս օրհասական մահամերձ վիճակում, դուք դավաճան եք, ու սրանից հետո եթե ով չի մասնակցում այս գործին փոքր կամ մեծ չափով, ֆինանսապես իր ժամանակը չի դնում, իր ջանքերը չի դնում, չի աշխատում, ինձ պետք չէ այլևս, եթե այսօր դուք… Մոտավորապես մենք ոնց ենք կոնտեքստը հասկացանք, եթե նկատեցիք, Գայանեն ասեց, որ եկել էինք, դռները փակ էր, գիտեք ինչ էր փակ, որովհետև ես մի համատություն էի ցուցաբերել, իվենտ էի նշանակել, պարզ գրել էի, որ գնալու ենք, հավաքվենք, հայրին տեսնենք պատատակի ժամանակ, սուր պարտան եկեղեցում, ո՞տեղ կարելի է հայր տեսնել Նյու Յորքում, ո՞տեղ այդքան շատ չեն, եկեղեցում, ինչ-որ մեկը զեկուցել էր, որ միջոցառումը լինելու, և եկեղեցու դռները փակ էր, փակ էր այն կողմից, և հետևի կողմից բաց էր հատուկների համար, որոնք ուզում էին մտնեին մոմ վառելու, եկեղեցու բակը փակ էր, ով գալիս էր, հաշ իրական նորմալ տեղից անակնկալ էր գալիս, դռները խեր են փակ, ասում էի, հիմա հասկանել է խեր են փակ, որ մենք ստեղ չհավաքվենք, իս մեր պահանջը ինչ էր, եկեք փրկենք մեր գերիներին, փրկենք մեր երկիրը,
Իսկ երկրորդ անգամ մենք որ գնացինք, ես իվենտ չարեցի, մենք պայմանավորվեցինք հաջորդ կիրակի առանց իվենտ նշանակելու գնացինք, մտանք եկեղեցու բակ, միանգամից եկեղեցու դռները փակվեցին, ասեցին, որ մենք այդ բակում նույնիսկ չենք կարող մնալ, իրավունք չունենք. Ես ասում եմ, բայց գիտեք ինչ, ես եկեղեցին ժողովրդին, ինչ աշխատում, իրավունք չունենք, բասա մասնավոր տարածքը։ Ինչ որ այա, ոստիկաններ հրավիրեցին, երկու ժամ հետո եկավ, մեկ էլ ընթացքում, ինչ որ անելու էր արեցինք, փաստ արձանագրեցինք, ևս մեկ անգամ, գնացինք, սա է վերաբերմունքը, ես դա գիտեմ, իմ ընկերների համար էր դա շոկային, իսկ հիմա անց այն տարիներ, մանավանդ այս դեպքերից հետո, օրինակ, երբ որ տեսնում են, որ Ռուսաստանում, Ռուսաստանի դեսպանը ամենայն հայոց կաթողիկոսին հանձնում է Ռուսաստանի պատվո շքանշանակ, իրանց մոտ հարց է առաջանում, ինչի համար, ինչի համար օրինակ, մենակ լսել եք երբևէ Ռուսաստանը Ադրբեջանի հոգևոր առաջնորդի, կամ Վրաստանի, կամ Հունաստանի, չինեմ, Կիրգիզիայի հոգևոր առաջնորդին, բան շքանշանը դա, ինչի համար, ո՞ր ծառայությունների համար, մենք դա գիտենք արդեն, բանը բանից անցել է, ամեն ինչ պարզ է, և թաքցնելու անհրաժեշտություն չկա, և իրանք էլ բացահայտ շնորհակալություն են ասում, ասում են, շնորհակալ ենք ծառայությունների համար, գուցե ծառայությունների մնում մեջ էր մտնում այն հանգամանքը, որ ինքն ամեն ինչ արեց, որպեսի հանգարս սփյուռքը չբողոքի Հայաստանը մաս-մաս հանձնելու գործին, չբողոքի այդ նոյեմբերի 10-ի հայտարարության, ասին դա էր գործը, գուցե իր ներդրումը այդ բարեկամության մեջ, հա, թե չէ Ռուսաստանի դեսպանը Հայաստանի կաթողիկոսի, ինչի պետք է պատկերացրեր, հիշում եք, ես խոստացա, որ գտնելու եմ մի հոգևորականի, որը չի համաձայնվել, որոշել է գործել ինքնուրույն, որի համար էլ կարկալույց էր արվել, այ հիմա ինքն է կտեսնենք, խոսքերս հոգևորականի մասին էր, հոդվածը կոչում էր հոգին ծախած հոգևորականները, և այս մեկը պաստոն հոգին չէր վաճառել, տեր Արմեն, տեսնենք ազգանդույք կարող էր աստեղ, ինչ որ է, եխոսքով, այս հոգևորականին կարկալույց արեցին, մենակ մի բանի համար, որ ինքը հանդգնել էր, աջակցեր Սասնածեղերի ապստամբությունը, մենակ դրա համար, կաթողիկոսը որոշել էր, որ չի կարելի, գիտեմ, որ ինքը մենակ չի, էլի հոգևորականներ են եղել, որ ազգային ազատագրական շարժման կողմնակից են եղել, հա, ամբողջության կողմնակից են եղել, դրանք միանգամից կարկալույց են արվել, ապացուցելով, որ դու եղբայր միայն պետք է իշխանություններին ծառայես օրվա և քո իշխանություններին, դու իրավունք չունես քո ազգին ծառայելու, հասկանում ես, դրա համար էլ մենք Իսրայել չենք, հատկան մենք շատ ենք խոսում, որ մենք այ կարող ենք Իսրայել լինել, այո կարող ենք Իսրայել լինել, հենց վաղն էլ կարող ենք լինել, բայց որպեսզի վաղը մենք լինենք Իսրայել, մենք պետք է ունենանք ազգային եկեղեցի, մենք պետք է ունենանք եկեղեցի, որը մտահոգ է ազգի ճակատագրով և դրա համար կարող է օգտագործել ազգի ռեսուրսը, ռեսուրսը ոչ թե բենտլի գնելու համար, շքեղ ապարանքներ ունենալու համար, այլ շքեղ երկիր ունենալու համար, որտեղ դու պատված կլինես որպես հոգևորական, և դու չես ասի, մենք աղքատ հոգևորականներ ունենք, երբ որ դու ոսկիների մեջ ծփում ես, որ 10 տարի է ռեմոնտ ես անում, ես միացինը, թե ինչն ես ռեմոնտ անում, մենք էլ չգիտենք, երբ որ ցանկացած ծեր մարդ սփյուռքում որ ապրում է, մահանալուց հետո հիմնականում դրանց ունեցվածքը գալիս է եկեղեցում, պատկերացնում եք, որտեղ կան աղքատ հոգևորականներ, երևի, դա չեմ ուզում վիճեմ, ի վերջո դա ինձ հետաքրքիր չի, որովհետև աղքատ կամ հարուստ հոգևորական չի լինում, լինում է կամ հոգևորական ես, կամ հոգևորական չես, դու հոգևորական ես, քո խնդիրը աղքատ, դու չես, աղքատ եզրույթը նշանակում է դու դրա նշանակություն ես տալիս, ոչ մի հոգևորական աղքատ չի կարա լինի, որտեղ դա իր համար ընդհանրապես պետք է եզրույթ չլինի,
Ես մի անգամ, ափսոս ես այդ նկարը չգտայի, բայց ես պարբերաբար իմ Facebook-յան էջում դնում եմ։ Ես Թայվանում էի համերգներով, այդ օրը երկու ներկայացում ունեի՝ առավոտ և երեկոյան։ Երկու ժամ առանցքում ժամանակ ունեի, ասի դուրս գամ մի քիչ զբոսնեմ, հենց Թայվանում, Թայպեյում, կենտրոնում, մի քիչ թարմանամ։ Դուրս եկա, տեսա բուդդիստ իրենց այդ մանախներից մեկը, կանգնած է, ասես, գլխարկը ձեռքի մեջ, աչքերը փակ, կանգնած է։ Ստացեցի, չգիտեմ, եվ մեդիտացիա է անում, հետո որ մոտեցա, պարզվեց այդ բանի պահելը փող ավակելու համար, փող, մարդիկ բերում էին, փող էին տալիս։ Հետո ես հիշեցի պատմությունից, որ բուդդիստները մանախները սարունում են ապրում, բացառապես չեն սրվում մանկանց հետ, այսինքն իրենց քարոզելու նպատակ չեն ունեցել երբևէ, ունեցել են իրենց ֆերմաները, աճեցրել են, չգիտեմ, բույսեր են աճեցրել, ինչ որ սնվելու համար, բայց որը միշտ չի բավարարել։ Եվ ասում օրվա վերջում իրանք համեստ օրեն իջնում էին երկևի գյուղերում, որպեսզի օրվա վերջում ով ինչ չէր կերել, տային իրանց, որ իրանք սնվեին, դրանով էին ապրում։ Ու առ այսօր այդ տրադիցիան կա, բացում պատկերացնում եք, ես մի պահ պատկերացրեցի մի որևէ հայկ հոգևորական, որ իրեն թույլ տա, գա կանգնի, փողի համար։ Գիտեք, դա նվաստացուցիչ չէր ինքը, ինքան բան կար մեջը, ինքը հանգիստ էր, ինքը չէր ամաչում իր վիճակից, որովհետև ինքը հոգևոր զարգացմանն է տվել, ինքը նույնիսկ ամոթ չգիտի ինչ բան, որովհետև դա հոգևոր զարգացում ունեցող մարդու համար ինքը գողություն չի անում, հասկանում եք, ինքը հակառակ, ինքը հպարտ է, որ ինքը փող չի վերցնում ոչ մեկից ծառայությունների համար, որ ռեստորաններում հաց ուտի, իր ժողովուրդն է, ով ինչ կտա, կտա, ինքը ծառայում է, ինքը հոգևորական է, սա է հոգևորության, հոգևոր դասի գործը, ոչ թե ինքը դասի իրան աղքատեմ կամ հարուստեմ, ինքը ես սկսեց այդ մասին խոսել, նշանակում է ինքը հոգևորական չի, ուղղակի իր մասնագիտությունն է հոգևորական։ Այսքանը, նորից վերադառնամ իմ ասելիքներին, մենք օրհասական պահի մեջ ենք ապրում ժամանակաշրջան, եթե եկեղեցին պետք է շարունակի, ես վստահ եմ, որ տենց է շարունակելու, բայց եթե պետք է շարունակի այս նույն քաղաքականությունը ու կողքից դիտորդի դերում լինի, ազգվոնցակործանվում, և իրական հայկական ռեսուրսը չօգտագործի Հայաստանը փրկելու համար, դա կլինի Սասունցի Դավիթ Շարասյուն գնելով, թե հակաօդային պաշտպանություն գնելով, իշխանություններին իրական քաղաքականություն պարտադրելով, թե ասենք միջազգային կառույցների հետ աշխատելով, լոբինգ անելով եւ այլն եւ այլն։ Եթե դա պետք չլինի, ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ինձ այդպիսի եկեղեցին պետք չի։ Ես ասեցի, չէ՞, որ իմ կապը Աստծո հետ ուղիղ է, ես ինձ կարիք չունեմ։ Հասկանա, լավ մնացեք։